Երևանյան լճի հարևանությամբ գտնվող ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշարձանի մոտ այսօր հոգեհանգստյան կարգ կատարվեց։ Հավաքվածները հայրենիքում ապաստանած սիրահայեր են։ Մայրաթորի միաբան Տեր Ոսկան արքեպիսկոպոս Գալփակյանի հետ միասին նրանք աղոթեցին Սիրիայում պատերազմից զոհված հարազատների, ազգականների հոգիների հանգստության համար։ Հավաքվածների մեծ մասը Սիրիայի ամենամեծ հայաբնակ քաղաքի Հալեպի բնակիչներ են, որոնց նախնիները ցեղասպանությունից մազապուրց հասել են Սիրիա։ Հալեպ հասած ժողովուրդը կարողացավ գերդել և բահել, ինչու չէ, ամբողջ արևմտահայության արժանիքի եղող իր արդար վաճառականի հոգին, իր գադարյալ արհեստավորի հոգին ստեղծեց, շարունակեց այն մշակույթը, որ գար Գիլիկիո և ամբողջ Թուրքիո տարածքի մեջ։ Մեր արդյունքները թեկուզ մեր աչքերի ցամքել են, բայց եւ այնպես հոգու մեջ պահում ենք այդ բոլոր հուշերը և մեր հույզերը, դասված պիտի աղոթենք և նորից պիտի աղոթենք, որ ամեն ինչը լավ լինի, խաղաղություն և վերադառնանք մեր հայր հայրենիքը։ 1999-ին հալեպահայերի թիվը 70,000 էր։ Հալեպահայ ժողովուրդը դեռ ամբողջովին չհաստատված կառուցել է հայկական եկեղեցիներ, դպրոցներ, մշակութային բազմաթիվ օջախներ։ Այն դկնաչան աշխատանքով կառուցված եկեղեցիները արդյոք պիտի գրնանք կրկին լեցնել։ Այս է իմ հուզումը այսօր, որն է ավելի չեմ գիտեր, մահացածներու գորուստը, թե այն պարկը, որ հայ սերունդը 30-ական, 40-ական թվականներուն ստեղծեց Հալեպի մեջ։ Մենք այս րոպեին մխիտարությունը ունինք և վեր կարակենք մեր աղոթքը առ Աստված և գսենք, Աստված, քո կամքը թող լինի երկնքի և երկրի վրա։ Այդ է մեր հույսը, այդ է մեր հավատքը։ Հայաստանում գտնվող սիրահայերի խնդիրներն ու կարիքները հոգում են բազմաթիվ կառույցներ, մասնավորապես Հայկական բարեգործական ընդհանուր միությունը, Հայ օգնության միությունը։ Դեկտեմբեր ամսին էլ Արարատյան հայրապետական թեմում ժամանակավոր գրասենյակ էր բացվել Հայաստանում ապաստան գտած սիրահայերին օգնելու նպատակով։ Արագ արձագանքման ծրագիրը ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ նախաձեռնել էր Մայրաթորում գործող Կլոր Սեղան միջեկեղեցական բարեգործական հիմնադրամն ու Արարատյան հայրապետական թեմը եկեղեցիների համատեղ գործողություն ալյանսի ֆինանսական աջակցությամբ։ Արդեն տևական ժամանակ է, ինչ Կլոր Սեղանի աշխատակիցներն ու մեր եկեղեցու հոգևորականներն այցելում են սիրահայերին, ծանոթանում ընտանիքների կարիքներին, զրուցում նրանց հետ, տնօրինակ կատարում։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական Կյանք։